Բարի օր, սիրելի հերոստատիտող, բարի օր, սիրելի գործընկերներ, ցեզ հետ է շաղիկը, և այսօր պատրաստելու ենք համեղ կոկտեյլ։ Իսկ այսօր որոշել եմ պատրաստել փալով, բայց որովհետև փալ շուկայում չկա, ես ունեմ տարբերակ, որ օգտագործեմ ցարեցրած փալերը մեր հայկական սեզոնային գիտեք ինչքան համով է, և օգտագործելու եմ սառնամարի frozen cherry-ները կամ ցարեցրած փալը։ Ուրեմն, սառնամարի փալը ինքը առանց կորիզի է, այսինքն կարող ենք հանել և ուղղակի մեր միքսերի կամ բլենդերի մեջ դնել, և անշուշտ կարող ենք որևէ մեկ թարթել կամ կաղտրավենիկներ կարող ենք պատրաստել, այսինքն և ունենք ուրիշ տեսակի միրգեր, ամեն տեսակի, ինչ կուզեք կարող եք թուքել, պատվիրել, անշուշտ այս բոլորը կարող եք Prime Store GetAM online խանութից պատվիրել։ Հիմա ես փացում եմ և վերցնում եմ մեր փալերը։ Յամի։ Իմիջալոց ես չգիտեմ, անցյալ սեզոնին ովքեր որ դիտերենից մի հատ կեբաբ եմ պատրաստել փալի սոսով և փալով, շատ համեղ է։ Եթե ուզում եք մի քիչ իմպրովիզ կանենք, մի հատ էլ կպատրաստենք։ Ինձ անպայման գրեք, եթե ուզում եք։ Ուրեմն, մեր փալերը պատրաստ են։ Ուրեմն, ունենք ըստեղ 3 կարոտ բաժակ նարինջի հյութ եմ օգտագործելու, ընդեղից էլ մի բաժակ գերասը կամ փալն եմ վերցնելու, ըստեղից էլ մի կտոր մեղր։ Եվ այս բոլորին ավելանալու է բանան։ Իսկ բանանը կարող ենք կեղվել և ավելացնել, բայց ես ամենա սենց մեջտեղից ուզում եմ միան մոդելի համար ունենամ, որպեսի ամենա վերջում թեն։ Բացում ենք կափարիչը և ավելացում ենք մեր մեկ կես բանանը և մյուս կես բանանը, և այս երկուսը բախում ենք, որպեսի ամենա վերջում թենանք, և ստեղից մի բաժակ ավելացում եմ գերաս կամ փալ, կարող եմ չուրից էլ օգտվել, ավելացնում եմ նարինջը և մի կտոր մեղր։ Մտածում եք ինչքան համով է լինելու, ես արդեն մտածում եմ։ Փակում ենք։ Մի հատ հաշվեք, քանի րոպեում մենք պատրաստեցինք full meal, full cocktail, որը մեզ գուտա բոլոր օրվա մեր էներժին, և կարող ենք լինել գուշտ, որովհետև դե մեջի բանանը, փալը, բոլորը մեզ կշտացնում են։ Մի հատ քուինին նայեք։ Ավելացնում եմ այս բանանները, բայց որովհետև ինքը ջրիկ է, երևի այսպես կտա։ Մեկ-մեկ ես եթերում հորինում եմ, ես ռոբեին ես հիմա որոշեցի ես բանանը այսպես տնել, և կարող ենք մի հատը ստեղ, մի հատը ընդեղ, ասեք լավ չէ, ասեք ստեղծագործ չեմ։ Դե ինձ սիրելիներս, արդեն ունենք այսօր կոկտեյլ պատրաստված փալով կամ գերասով, բանանով, մեղրով, որը կարող եք թուքել պատրաստել շատ հեշտ, եթե ունեք սարեցրած կամ եթե սեզոնին պատրաստեք և տեսնեք այս պաղաթադոմսը։ Այս բոլորը կարող եք գտնել Prime Store GetAM-ից։ Ձեզ բարյախոժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք շատ համով է։ Ցտեսություն։